Երևանի հյուսիսային համալսարանի ռեկտոր Բորիս Մակիչյանն Ալավերդու Թումանյան մասնաճյուղում է նոր ուսումնական տարվա մեկնարկի առիթով նախ ուսանողներին ու դասախոսներին շնորհավորելու, ապա նոր ուսանողներին ներկայացնելու համալսարանի ռազմավարությունն ու լավագույն ավանդույթները, որոնք տարիներ շարունակ փորձում են պահպանել։ Իսկ 2019-2020 ուսումնական տարվա նորությունները երեքն են։ Երեք նորարարական ծրագիր ենք իրականացնում. Սփյուռքահայերի անվճար կրթություն, որը պիտի աշխարհի բոլոր երկրներին իրազեկի տեղեկացնի, որ Հայաստանը այդ երկիրն է։ Մյուսն էլ նաև, որ կրթության կառավարման ոլորտը պիտի արժևորվի, և կրթության կառավարիչները, դա ինչու՞ չէ, բոլոր կառավարիչները կառավարում մասնագիտության պիտի կրթություն ունենան։ Այն մյուսն էլ այս նորարարական մեթոդների ներդրումն է, որ այս տարվանից մենք հեռավար ուսուցման տեխնոլոգիաները ներենք դնելու մասնակիորեն։ Թումանյան մասնաճյուղում ընդունելությունից դժգոհ չեն, սակայն համալսարանի կողմից առաջարկվող 19 մասնագիտություններից մեծ մասի դեպքում դիմորդների պակաս է եղել։ Օրինակ կարող ենք բացել հայոց լեզվի, հոգեբանության, իրավագիտության, բայց չենք բացում հերակա, ընդունում ենք եւ ուղարկում մայր բուհ։ Համալսարանի Թումանյան մասնաճյուղում շարունակում են պահանջված լինել մանկավարժություն, կառավարում և տնտեսագիտություն մասնագիտությունները։ Մերիկոլոլյան, Ամեն Հովսեփյան, Լուրեր։